Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանին, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավար Լուսինե Սարգսյանին և Երևանի պետական համալսարանի սոցիալական հետազոտությունների ինովացիոն կենտրոնի տնօրեն Արեմ Մկրտչյանին։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր մենք խոսելու ենք հայրության արձակուրդից օգտվելու մասին, այս կապակցությամբ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի նախաձեռնությամբ իրականացվել է հետազոտություն, հետազոտության արդյունքներն ամփոփվել են, մեր բանախոսներն այսօր կներկայացնեն արդյունքները եւ նկատենք, որ այսօրվա ասուլիսը հրավիրված է հենց հայրերի օրվա առիթով։ Խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհավորել բոլոր հայրերին, Հայաստանը արդեն երկրորդ տարին է տոնում է հայրերի օրը, անցյալ տարի պատգամավորական նախաձեռնության արդյունքում Տիկին Բաթոյանի ջանքերի շնորհիվ օրենքում փոփոխություն կատարվեց եւ այսուհետ մենք այսօրը տոնելու ենք որպես հայրերի օր։ Ոստի շնորհավորում եմ բոլորին եւ մաղթում եմ առողջություն եւ հաջողություն։ Շնորհակալություն այս թեման կարևորելու համար։ Մեր հետազոտության նպատակն էր վերհանել են բոլոր հարցերն ու բացերն ու խնդիրները, որոնց հայրերը առնչվում են արձակուրդ վերցնելիս։ Մենք գիտենք, որ 2020 թվականից սկսած հայրերը ունեն 5 օր վարձատրվող արձակուրդ օրենքով սահմանված, բայց արդյոք դրանից օգտվում են, ինչու են օգտվում այդ արձակուրդից եւ չօգտվելու պարագայում ինչ խնդիրներ է առաջանում կամ առհասարակ ինչի միջով են անցնում հայրերը երեխայի ծնվելուց հետո, սա ենք հենց ուզել վերհանել մեր հետազոտության արդյունքում եւ կարծում եմ, որ այն շատ հետաքրքիր տվյալներ է տվել եւ մեզ մեր հետագա ծրագրերը եւ թիրախները ընտրելու տեսանկյունից եւ նաեւ հուսով եմ, որ օգտակար կլինի մեր պետական համակարգի գործընկերների համար նախ գնահատելու թե ռեֆորմը 5 տարվա ընթացքում ինչ արդյունք է տվել, բայց նաեւ հասկանալու թե որ ուղղությամբ մենք պետք է առաջ շարժվենք։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Հետազոտությունը իրականացվել է 2026 թվականի մարտ ամսին Հայաստանի Հանրապետության 4 մարզերում՝ Շիրակում, Լոռիում, Տավուշում եւ Արագածոտնի մարզում։ Հետազոտության հիմնական նպատակներ գնահատել, թե հայրության արձակուրդի մասին տեղեկացվածությունը եւ հետեւաբար նաեւ դրանից օգտվելու մակարդակը կամ գործոնները ինչով են պայմանավորված, ինչ խթանող եւ սահմանափակող գործոններ կան։ Հետազոտությունը իրականացվել է 384 աշխատող հայրիկների շրջանում եւ ունի որոշ հետաքրքիր արդյունքներ, ուրեմն առաջինը դա այն է, որ հայրության արձակուրդից օգտվելու մակարդակը մնում է բավականին ցածր եւ հետազոտությամբ մոտ 11% է եղել հայրության արձակուրդից օգտվող հայրիկների տոկոսը եւ միևնույն ժամանակ տեղեկացված հայրիկների մասով ունենք մոտ 4 անգամ ավելի մեծ տոկոս, այսինքն տեղեկացված օրենքից տեղեկացված իրենց իրավունքից տեղեկացված հայրիկները 4 անգամ ավելի շատ են օգտվում հայրության արձակուրդից եւ սա կարևոր հիմնական գործոններից մեկն է, որ տեղեկացվածության ուղիղ ազդում է օգտվելու վրա, բայց կային նաեւ այլ գործոններ, որոնք պայմանավորում էին հայրության արձակուրդից չօգտվելը կամ սահմանափակում էին դա։ Հիմնականում դա բնակավայրներ, բնակավայրով պայմանավորված գործոններ էին, հետազոտությունը իրականացվել է համ քաղաքային բնակավայրերում, համ գյուղական համայնքներում եւ ստեղ ունենք բավականին մեծ տարբերություն գյուղական համայնքներում տեղեկացվածությունը եւ սպառման տոկոսը էական ավելի ցածր էր, քան թե քաղաքային համայնքներում, ինչպես նաեւ այլ գործոններ կային դա պայմանավորող, ինչպիսին է կրթությունը եւ զբաղվածության առանձնահատկությունները, բայց խնդիրը միայն իրավական կամ տեղեկացվածության հարթակում չէ, կային նաև այլ գործոններ պայմանավորող հայրության արձակուրդից չօգտվելը, դրանցից հիմնականներն էին ընտանիքում այլ ընտանիքի անդամի գոյությունը, ով որ զբաղվում էր հայրության արձակուրդի ժամանակ երեխայի խնամքի կամ ընդհանրապես երեխայի խնամքի գործով եւ այստեղ ամենակարևորը մեր հայաստանյան մանավանդ մարզերում գերդաստանային կենսակերպի արկայությունն է, որտեղ ընտանիքում գոյություն ունեն
անդամներ, որոնք հիմնականում վերցնում են այդ ֆունկցիան իրենց վրա, դա նաև վկայում է այն, որ հարցողների մեծ քանակություն պատասխանել է, որ երեխաների խնամքը կանանցի պատասխանատվություն է, ոչ թե տղամարդկանց, եւ դա նույնպես ավելի շատ մտածելակերպի խնդիր է, թե ուղղակի դրա կարիքը չի եղել, ինչպես ասում եք գերդաստանային է, այսինքն տատիկներ, պապիկներ կան եւ երեխաներով զբաղվում են, այսինքն հայրիկի պարագայում կարիքը չկա արձակուրդ վերցնելու, թե զուտ մտածելակերպի հարց է։ Երկուսն էլ ստեղ առկա են, համ կան օգնող ընտանիքի անդամներ, որտեղ կարիքը արդեն չկա կամ կարիքը քիչ է հայրիկի անմիջական ներգրավվածության երեխայի խնամքի գործում, համ նաև մտածելակերպի խնդիրներ, որտեղ ուղղակի կա պատկերացում, որ երեխայի խնամքը դա ուղղակի կանանցի պատասխանատվություն է եւ տղամարդը չպետք է խառնվի դեռ։ Երկուսն էլ առկա էին գործոններից, այլ գործոններ էին նաև աշխատանքի կամ զբաղվածության բնույթը, շատ դեպքերում նաև ունենք պատասխաններ, որ աշխատավայրում չկա համապատասխան փոխարինող աշխատակից եւ դա նաև պատճառ է նրա, որ չեն կարողանում վերցնել հայրության արձակուրդ, ինչպես նաև կա սահմանափակում, որ հայրության արձակուրդը չեն վերցնում, որովհետեւ որոշակի բարձր զբաղվածություն ունեն, որը համընկել է երեխայի ծննդյան հետ եւ չեն կարողանում դրա պատճառով աշխատանքում այնքան զբաղված են, որ չեն կարողանում հայրության արձակուրդ վերցնել։ Ինչ բնույթի աշխատանքի մասն է խոսքը։ Տարբեր բնույթի, այսինքն չի հստակեցվել, ուղղակի կան դեպքեր, բավականին շատ դեպքեր, որտեղ աշխատանքի բնույթը կամ զբաղվածության մակարդակը այնպեսին է, որ դա թույլ չի տալիս ուղղակի հայրության արձակուրդ վերցնել։ Խնդիրը ոչ թե այս պարագայում խնդիրը ոչ թե կոնկրետ ինչ-որ մասնագիտությունների մեջ է, այլ ուղղակի զբաղվածության կամ գոյություն ունեցող աշխատանքի մասշտաբի մեջ է, որը թույլ չի տալիս, որ վերցնեն 5 օրյա արձակուրդ կամ ուղղակի չգնան աշխատանքի։ Այստեղ կան նաև ոչ ֆորմալ մեխանիզմներ, երբ որ գործատուները փորձել են խնդիրը լուծել ոչ ֆորմալ ազատ աշխատանքային օրեր տրամադրելով կամ այլ ինչ-որ աջակցություն տրամադրելով, բայց դրանք համատարած չեն, որոշ գործատուների մոտ որոշ գործատուներ տվել են այդ հնարավորություն իրենց աշխատակիցներին, որոշները ոչ, փաստացիստը ասում է, որ դա չի կարող փոխարինել օրենսդրությամբ սահմանված իրավունքը, որտեղ դա համատարած չէ եւ չի ապահովում բոլոր աշխատակիցների համար հավասար պայմաններ։ Այս պարագայում լուծումը բազմաշերտ է, ստեղ ունենք թե կազմակերպության բարձրացման խնդիր, որը կարող է նպաստել, որպեսզի ավելի շատ իրացվի հայրիկների իրավունքը արձակուրդ վերցնելու, ինչպես նաև գործատուների պրակտիկաների հետ աշխատելու խնդիրներ կան, եւ կան նաև խնդիր մեր հասարակության մեջ գենդերային դերի պատկերացումների ընկալման հետ, ստեղ կարելի է նաև այս ուղղությամբ աշխատանքներ տանել, որպեսզի նաև սա ինչ-որ չափով խնդիրը լուծի մտածելակերպի համապատասխան փոփոխությունների արդյունքում։ Իսկ հայրերի վարձատրության չափը ինչ-որ ձև ազդեցություն ունեցել է։ Վարձատրության չափը նույնպես ազդեցություն ունի, ունենք տվյալներ, որտեղ միջին եկամուտներ ունեցող հայրիկները հիմնականում ավելի շատ են հակված հայրության արձակուրդ վերցնելուն, բարձր եկամուտներ ունեցողները ոչ, դա կապված է նաև երևի թե պատասխանատվության բարձր մակարդակի հետ, աշխատավայրում կամ աշխատանքի շատ սպეციფიկ կամ շատ կարևոր բնույթով, իսկ ցածր եկամուտներ ունեցող հայրիկները այո, ավելի քիչ են հակված հայրության արձակուրդ վերցնելուն եւ ընդհանրապես նրանց մոտ նաև ավելի քիչ էր տեղեկացվածության մակարդակը։ Իսկ այդ մենթալիտետի կամ այդ մոտեցման հարցը ավելի շատ գյուղական բնակավայրերում են ընդգծվում, թե քաղաքային։ Բնականաբար գյուղական համայնքներում ավելի ընդգծված այդ ավանդական պատկերացումները, այստեղ միանշանակ կա կապ, այսինքն գյուղական համայնքներում հայրության արձակուրդի թե տեղեկացվածությունը, թե դրանից օգտվելը էականորեն ավելի ցածր էր, քան թե քաղաքային համայնքներում, եւ եթե մենք խոսում ենք այն պատճառի մասին, որ դա նաեւ գենդերային կարծրատիպերի արդյունք է, բնականաբար գյուղական համայնքներում
այդ ավանդական մտածելակերպը ավելի գերիշխող է, քան թե քաղաքային։ Եթե թույլ տաք ուղղակի մի հավելում էլ անեմ, կարևոր է ընդգծել, որ որևէ դեպքում ցանկության բացակայությունը չի եղել պատճառ հայրության արձակուրդից չօգտվելու, այսինքն մենք տեսնում ենք, որ կան ինչ որ օբյեկտիվ գործոններ, որոնք խոչընդոտ են հայրիկների համար, կլինի դա զբաղվածությունը, թե այլ աշխատակցի բացակայությունը, որ կարող է փոխարինել, թե կլինեն էլի կարծրատիպերը, այսինքն իրականում հայրերը ունեն այդ ցանկությունը եւ օրենքն էլ ընդհանրապես ընդ որում 5 օրվա մասին է խոսքը, շատ երկար արձակուրդի մասին չէ խոսքը, օրենքը այդ հնարավորությունը տալիս է, բայց դրանից օգտվելու համար փաստորեն դրանից չօգտվելու առումով խոչընդոտներ կան, որոնք օբյեկտիվ են եւ մեր ծրագրերը հենց պետք է լինեն այս օբյեկտիվ գործոնները հեռացնելը, որպեսզի մարդը կարողանա արդեն որոշում կայացնել ինքնուրույն օգտվի, չօգտվի եւ ինչ ծավալով օգտվի այդ արձակուրդից։ Իսկ այս ցուցանիշները, որ մենք ունենք, թե իրազեկվածության առումով, թե գործնականում օգտվելու տեսանկյունից, սրանք սպասելի ցուցանիշներ էին հաշվի առնելով, որ փոփոխությունները նոր են եղել եւ ավելի շատ խրախուսումը նոր է։ Ես կարծում եմ, որ սրանք սպասելի ցուցանիշներ էին, մենք պիտի հաշվի առնենք, որ ոչ միայն հայրիկների հետ աշխատանք պետք է տարվի, այլ նաև գործատուների հետ։ Գործատուն էլ պետք է պատրաստ լինի, որ հայրը գնալու է եւ վերցնելու է արձակուրդ եւ գործատուն պետք է միջավայր նախատեսի նաև դրա համար։ Բնականաբար, եթե գործատուն չնախատեսի այնպիսի միջավայր, որ փոխարինող աշխատակից կա կամ որևէ կերպ որևէ մեկը կամ երկուսը կարող են փոխարինել, այս իրավունքը կդառնա ուղղակի թղթին գրված ձևական նորմ եւ դրանից օգտվելը շատ բարդ կլինի եւ մենք միշտ կունենանք նույն պատկերը, երբ որ այսպես տարբերություններ ենք ունենում աշխատավայրից աշխատավայր կամ մարզ գյուղական միջավայր, քաղաքային միջավայր, եւ որպեսզի այս տարբերությունները չլինեն, պետք է շատ աշխատանք տարվի։ Այսօրվա պարագայում կարծում եմ, որ շատ սպասելի էր։ Շատ լավ։ Պարոն Սարգսյան, խնդրեմ խոսքը ձեզ փոխանցեմ։ Նախ պետական քաղաքականությունը ինչպիսին է, խնդրեմ ներկայացրեք, բացի մեծ հայտնի դրույթներից ինչ այլ օրենսդրական փոփոխություններ կան եւ երկրորդը այս հետազոտությունը ինչ հարցեր բարձրացրեց, որ կարող եք հետագայում ձեր քաղաքականության մեջ ներառել։ Նախ շնորհակալ եմ հետազոտության համար, որովհետեւ երբ որ օրենսդրական կարգավորումները մշակվում են, նաև հետադարձ կապին է շատ կարևոր կիրառության տեսակետից, որովհետև ինքնանպատակ չի իրականացում փոփոխությունները, նոր կարգավորումների նախատեսելը, այո, արդեն 21 թվականի հունվարի 1-ից տրված է հնարավորություն մեր հայրերին ունենալու հայրության արձակուրդ, որը 5 աշխատանքային օր է, վճարվում է գործատուի կողմից, եւ այդ 5 աշխատանքային օրը տրամադրվում է մինչեւ երեխայի 30 օրական լրանալը։ Այսինքն դրանից հետո եթե հայրը դիմեց, այլևս գործատուն չի կարող այդ արձակուրդը տրամադրել։ Եվ նաև պետք է նշեմ, որ այդ արձակուրդը նախատեսված ամենամյա արձակուրդից չի հանվելու։ Սա էլ է կարևոր մեսիջ, որ մենք փոխանցենք, որովհետև կա տպավորություն, որ եթե իրենք այդ հայրության արձակուրդը վերցնեն, հետագայում իրենց ամենամյա արձակուրդի օրերը կնվազի։ Պետք է նշեմ, որ սա առանձին երաշխիք է, նախատեսված կոնկրետ այդ իրավիճակի համար, որ իսկ եթե հայրը չդիմեց եւ չօգտվեց մինչեւ երեխայի 30 օրական լրանալը հայրության արձակուրդից, հետագայում չի կարող օգտվել եւ նա հետագայում չի կարող վերջնահաշվարկով այդ գումարը ստանալ, այսինքն սա էլ է շատ կարեւոր, որ մեր հայրերը նաեւ ինֆորմացիան այս համատեքստում դիտարկեն, որ իրավունք է, կարող էին օգտվել, դրա համար նաեւ կվարձատրվեն միջին աշխատավարձ, ոչ թե աշխատավարձ, եւ սա նաեւ այդ առումով էլ իրենց համար բարենպաստ։ Եվ այո, հետազոտության արդյունքները ցույց տվեց, որ որոշները չեն օգտվում տարբեր պատճառներից, որոնց մասին արդեն նշվեց, ես չկրկնվեմ, բայց այո, նաև պատճառների մեջ կա իրազեկվածությունը։ Պետք է նշեմ, որ այս տարիների ընթացքում մենք բազմիցս իրազեկել ենք հանրությանը, որ նման կարգավորում կա, որ հնարավորինս կարող են օգտվել, եւ որովհետեւ դա իրավունք է հոր համար, եւ եթե դիմեց գործատուն պարտավոր է տրամադրի, չի կարող մերժել, որովհետեւ պատճառաբանությամբ, բայց ինչպես այս կարգավորման մասով, այնպես էլ կարծում եմ ցանկացած նոր, եթե մենք հետազոտենք, կտեսնենք, որ իրազեկվածության խնդիր կարող է լինել, մասնավորապես նաև պայմանավորված թե որ մարզում ենք իրականացնում, քաղաքում ենք իրականացնում, թե գյուղում ենք իրականացնում, որոշակի համանման պատկեր կստանան նաև այլ հոդվածների մասով։ Այսինքն այո, շատ լավ է, որ այդ հետազոտությունը իրականացրել է, կարծում եմ նաև դրա միջոցով ավելի շատ են իրազեկվել, որովհետև ես նաև ձեր հարցաթերթը ուսումնասիրեցի եւ այնտեղ բավականին թիրախային հարցեր կային, որոնք նաև իրազեկում էին, անգամ եթե իրենք տեղեկացված չէին, ձեր հարցազրույցից հետո նաև ավելի շատ ինֆորմացիա ստացան, ինչը եւս շատ կարեւոր է եւ կարելի է այսպես 4 մարզում իրականացվել, իհարկե լավ կլինի նաև հետագայում ընտրանքը ավելացնել ամբողջ հանրապետությունում ավելի շատ տեղեկացվածության առումով, մենք էլ մեր մասով բարբերաբար շարունակում ենք իրազեկելը եւ ճիշտ նշեցիք, դա մեկ օրում չի լինում եւ տարիների ընթացքում ավելի մեծ ցուցանիշ կունենանք։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ
մեր կողմից իրականացվող քաղաքականությանը, ես պետք է նաև նշեմ առիթից օգտվելով, որ մենք միգուցե այս պահին շեշտադրում ենք հայրության արձակուրդը կամ կարգավորում, որը վերաբերում է հայրերին, բայց աշխատանքային օրենսդրությամբ կա ավելի լայն շրջանակ կարգավորումների, որը վերաբերում է երեխա խնամողին, եւ երեխա խնամող ասելով մենք նկատի ենք ունենում նաև հայրերին։ Ինչ եմ սրանով ուզում ասեմ, որ միգուցե մենք դիտարկենք աշխատանքային օրենսգրքի նորմաները, տեսնենք, որ այնտեղ կոնկրետ չի շեշտադրված, որ տրամադրվում է հայրիկին ու մտածենք, որ հայրիկին համար չի այս կարգավորումը, բայց պետք է ասեմ, որ այդպես չէ։ Մենք աշխատանքային օրենսգրքում ունենք մի շարք հոդվածներ, մի շարք կարգավորումներ, որը վերաբերում է, ինչպես նշեցի, երեխա խնամողներին։ Իսկ երեխա խնամող սահմանման շրջանակներում դիտարկվում է նաև հայրը։ Օրինակ կնշեք։ Իհարկե, սկսած նրանից, որ իրավունք ունեն վերցնել երեխայի խնամքի արձակուրդ, մինչև երեխայի 3 տարին լրանալը։ Եվ այդ արձակուրդը կարող է վերցնել ինչպես հայրը, այնպես էլ մայրը, եւ անգամ կարող են միաժամանակ երկուսն էլ վերցնել։ Այդ ընթացքում պահպանվում է աշխատողի աշխատատեղը, իհարկե աշխատավարձը չի պահպանվում, բայց աշխատատեղը պահպանվում է, աշխատանքային ստաժը հաշվարկվում է եւ սա համարվում է երաշիք։ Եվ այո, հայրերը կարող են վերցնել մինչև իրենց երեխայի 3 տարին լրանալը։ Պարտադիր չէ հենց մինչև 3, այլ մինչև այդ ժամանակահատվածի մեջ որքան կցանկանան։ Սա օրինակներից մեկը։ Նաև տղամարդիկ իրավունք ունեն իրենց կնոջ հղիության ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածում իրենք որոշելու, երբ են ցանկանում վերցնել իրենց ամենամյա արձակուրդը։ Այսինքն ժամանակահատվածի մասով իրենց մասով կա հնարավորություն ազատ ընտրելու եւ գործատուն չի կարող, եւ գործատուն չի կարող մերժել, չի կարող ասել, որ օրինակի համար ժամանակացույցով այլ ժամանակահատված է նախատեսված։ Սա ստացվում է բացառիկ հնարավորություն հենց տղամարդկանց, որ իրենք որոշեն, երբ են ուզում գնան իրենց ամենամյա վճարովի արձակուրդը, երբ որ իրենց կինը գտնվում է հղիության եւ ծննդաբերության արձակուրդում։ Եվս մեկ կարգավորում, որը կրկին վերաբերում է հայրերին, չվճարվող արձակուրդի համար դիմելն է գործատուին, կրկին երբ որ իրենց կինը գտնում է հղիության եւ ծննդաբերության արձակուրդում կամ երեխան մինչեւ 1 տարեկան է, այս շրջանակներում կարող են դիմել գործատուին չվճարվող արձակուրդի համար մինչեւ 2 ամիս տևողությամբ եւ կրկին գործատուն չի կարող մերժել, այսինքն սա էլ մեկ այլ երաշիք է։ Նաեւ երեխա խնամողները կարող են դիմել իրենց գործատուին իրենց աշխատաժամերը կրճատելու համար նորմալ աշխատաժամանակի ռեժիմից ոչ լրիվ աշխատաժամանակի ռեժիմի անցման համար եւ կրկին գործատուն չի կարող մերժել, ուղղակի պետք է արդեն այդ դեպքում բանակցեն, թե քանի ժամ է ցանկանում աշխատողը կրճատել, միգուցե այնքան որքան ինքն է ցանկանում, այդքան գործատուն նպատակարար չգտնի եւ իրենք բանակցությունների արդյունքում պայմանավորվեն որոշակի ժամի մասով, բայց այն որ եթե աշխատողը դիմեց պետք է գործատուն անպայման աշխատաժամերը նվազեցնի, դա նորմ է ամրագրված եւ դա եւս վերաբերում է երեխա խնամողին, այս պարագայում նաեւ երեխա խնամող ասելով հասկանում ենք բնականաբար հորը։ Աշխատաժամանակը նվազեցնելու պարագայում գումարի վրա Այո, ինքը նաեւ մենք ունենք աշխատանքային օրենսգրքով կարգավորում, համաձայն որի նմանատիպ իրավիճակներում աշխատողին վարձատրվում է փաստացի կատարած աշխատանքին կամ ծավալին համապատասխան։ Ինքը այո, ազդեցություն ունենում է վարձատրության վրա, բայց մեծ հաշվով ընտրություն է, միգուցե այո հայրը ցանկանում է երեխային խնամելու համար կոնկրետ ավելի քիչ լինել աշխատավայրում, դրանից քանդած պատրաստ լինելով ավելի քիչ վարձատրվելու։ Սա իրավունք է, կցանկանա կօգտվի, չի ցանկանա բնականաբար չի օգտվի։ Նաև պետք է նշեմ մի շարք կարգավորումներ, որոնք վերաբերում են օրինակի համար երեխա խնամողներին արտաժամի աշխատանքի ներգրավելու մասով։ Այստեղ եւս իրենց համաձայնությունը խիստ պարտադիր է։ Գիշերային աշխատանքի ներգրավելու մասով այստեղ եւս իրենց համաձայնությունը խիստ պարտադիր է, որովհետեւ հաշվի առնվում, որ իրենք ունեն իրենց խնամքի տակ մինչեւ 3 տարեկան երեխա կամ մինչեւ 1 տարեկան երեխա, եւ սա եւս վերաբերում է նրանց, ովքեր ունեն երեխա, որոնք գտնվում են իրենց խնամքի տակ։ Եվ պետք է նշեմ նաեւ ամենավերջին փոփոխությունը, որը այս պայդրությամբ արդեն ազգային ժողովում է քննարկվելու եւ վերաբերում է ծնողական ժամին, այստեղ եւս կարող են այդ իրավունքից օգտվել ինչպես հայրերը, այնպես էլ մայրերը, խոսքը վերաբերում է նրան, որ մինչեւ 12 տարեկան երեխա ունեցողները կարող են իրենց աշխատանքային ժամը, կախված թե քանի երեխա ունեն, 2 մինչեւ թե 3 եւ ավել, կարող են իրենց աշխատանքային ժամերը նվազեցնել աշխատավարձի պահպանման, մինչև 2 երեխա ունենալու պարագայում խոսքը գնում է կես ժամի մասին, 3 եւ ավելի երեխա ունենալու պարագայում 1 ժամի մասին է խոսքը։ Եվ այստեղ եւս եթե մեր աշխատողը դիմեց գործատուին, գործատուն պարտավոր է տրամադրել, որովհետեւ սա համարվելու է ծնողի համար իրավունք, երաշիք եւ սա եւս հնարավորություն կլինի, որ ինքը կարողանա իր երեխայի
խնամքը կազմակերպել աշխատանքին զուգահեռ, պահպանելով աշխատավարձը եւ նաեւ ավելի ճկուն գտնվելով այդ թվում նաեւ աշխատաշուկայում, որովհետեւ մենք գիտենք, որ որոշ դեպքերում ծնողը դժվարությամբ է վերադառնում աշխատաշուկա, որովհետև երեխայի խնամքի հետ կապված հարցեր ունի կամ դժվարությամբ են այդ որոշմանը գալիս, որ պետք է երեխա ունեն, որովհետև մտածում են չեն կարողանա համակցեն իրենց աշխատանքի հետ։ Սա հնարավորություն է նմանատիպ դեպքերի համար, որ կլինեն իրենք ավելի ճկուն թե իրենց որոշումների մեջ, թե նաև իրենց իրավունքի իրացման տեսակետից։ Իսկ աշխատողը կարող է ընտրության հնարավորություն ունենալ, օրինակ 30 րոպե ուշ գալ կամ 30 րոպե շուտ գնալ, թե դա ընդմիջման ժամին պետք է գումարվի, որ ինքը կարող է։ Չէ, կարող է ինքը որոշել, թե ինչպես է ցանկանում օգտվել, այո, կարող է առավոտյան ուշ գալ, ինչպես դուք նշեցիք, կամ ավելի շուտ գնալ, կամ միացնել իր ընդմիջման ժամերին, ինչպես ինքը կգտնի նպատակահարմար։ Այդ հնարավորությունը ինքը ունի եւ ինքն է որոշում ինչ սկզբունքով օգտագործի օրվա ընթացքում։ Եվ նաեւ պետք է նշեմ, որ եթե տվյալ օրվա ընթացքում չի օգտվել իրավունքից, այդ չօգտված ժամը կամ կես ժամը չի կարող գումարվել հաջորդ օրվան։ Սա ամեն օրվա համար է նախատեսված այդ չափը, այսինքն մինչև 2 երեխայի պարագայում կես ժամ, 2 եւ ավելի 3 եւ ավելի երեխայի պարագայում 1 ժամ եւ արդեն աշխատողը կորոշի որքան օգտվի, ինչ ժամերի օգտվի եւ ինչ սկզբունքով օգտվի։ Տեսեք, դուք շատ լավ ներկայացրեցիք բոլոր հնարավորությունները, որից հայրերը կարող են օգտվել, բայց ինչպես հետազոտությունն է ցույց տվել, շատ դեպքերում այդ գործատուները չեն տրամադրում համապատասխան պայմաններ, այսինքն փոխարինող չկա, չգիտեմ, այնպիսի աշխատանք է, որ մի հոգի է գերպատասխանատու այդ ամեն ինչի հետ կապված։ Հիմա թղթի վրա փաստացի ունենք, բայց բազմաթիվ ոլորտներ կան, որ մարդիկ իրապես հնարավորություն չեն ունենա օգտվելու։ Գործատուների հետ աշխատանք տարվում է իրազեկելու, չգիտեմ, ներկայացնում, որ ինչպես դուք նշեցիք, եթե աշխատողը գրի դիմի, նա իրավունք չունի մերժի։ Այս խնդիրը իհայտ է գալիս ոչ միայն հայրության արձակուրդի ժամանակ, այլ ամենամյա արձակուրդ վերցնելուց միշտ, որովհետև փոխարինման խնդիրը լինում է շատ հաճախ եւ աշխատողը չի կարողանում գնալ արձակուրդ, որովհետեւ իրեն փոխարինող չկա եւ այլն։ Այսինքն այս խնդիրը մենք միշտ ունենում ենք, բայց դրանից օրենսդրությունը չի փոխվում, որովհետեւ հանգստի իրավունքը սահմանադրական իրավունք է եւ եթե աշխատողը ցանկացավ իր իրավունքից օգտվել, արդեն ստացվում է, ինչպես ասում են, գործատուի խնդիրն է, թե դա ինչպես ինքը կկոորդինացնի եւ իր խնդիրը ինչպես կլուծի փոխարինողի մասով։ Ընդհանուր գործատուն կարող է ժամանակատվածի համար աշխատող ընդունել աշխատանքի, թեկուզ հենց այն ժամանակատվածի համար, երբ իր աշխատողը գտնվում է արձակուրդի մեջ։ Սա ամենամյա արձակուրդի օրինակով բերեցի, որովհետև զուգահեռ եթե տանենք, այդ դեպքում եւս այդ խնդիրը իհայտ է գալիս, իսկ եթե հայրության արձակուրդը օրերով քիչ է եւ ոչ բոլորին է վերաբերելի, ամենամյա արձակուրդը վերաբերելի է բոլոր աշխատողներին, հետեւաբար այս խնդիրը միշտ կա։ Հայրության արձակուրդը ընդհանրապես փոքր տոկոս է այդ մեծ տոկոսի մեջ, երբ որ այո կարող են միայն հայրը խնդրել այդ արձակուրդը եւ կոնկրետ այդ նպատակի համար։ Եվ այո կարող են նաեւ լինել դեպքեր, երբ որ գործատուն դժվարություն ունենա փոխարինող աշխատող գտնելու մասով, բայց դա ինչպես նշեցի, գործատուի պատասխանատվության ներքո է գտնվում իր խնդիրը լուծելը եւ դա իր համար այո կարող է համարվել ռիսկ, ինչպես մնացած բոլոր ռիսկերը, օրինակ աշխատողը կարող է հիվանդանալ եւ գտնվել անաշխատունակության մեջ, որը որովհետեւ մեկը չէր կարող նախապես կանխատեսել եւ ելի կարող է աշխատողը չներկանա աշխատանքի եւ գործատուն նույն խնդիրը ունենա։ Ինչ վերաբերում է իրազեկմանը, այո, նաեւ շատ հաճախ ձեր միջոցով մենք բարբերաբար իրազեկում ենք աշխատանքային օրենսդրության կարգավորումները, շատ տարբեր հարթակներ ենք մենք օգտագործում եւ մեր նախարարության պաշտոնական կայքեջերը եւ Facebook-յան էջերը եւ հնարավոր բոլոր ԶԼՄ-ները, որոնք որ հնարավորություն են մեզ տրամադրում իրազեկում իրականացնելու, այո մենք բազմիցս այդ աշխատանքները իրականացնում ենք, որ գործատուները իմանան եւ իրենց իրավունքները, որովհետեւ աշխատանքային օրենսդրությամբ իրենք նաեւ մի շարք իրավունքներ ունեն, ոչ միայն պարտականություններ ունեն, իհարկե նաեւ ունեն մի շարք իրավունքներ։ Եվ բնականաբար նաեւ իմանան իրենց պարտականությունները եւ իհարկե ողջունելի կլինի, երբ որ գործատուները աշխատանքային օրենսդրության կարգավորումները հենց իրենց աշխատողներին իրազեկեն։ Ինչու եմ սա ասում, որովհետև միշտ չէ, որ աշխատողը ինքը գիտի իր իրավունքները եւ նաեւ միշտ չէ, որ ականջալուր է մեր կողմից տրվող իրազեկումներին, շատ հաճախ իրենք չեն հետաքրքրվում այնքան ժամանակ, մինչև դեռ կոնկրետ իրենց չի վերաբերելի դառնում հարցն ու դրանից հետո սկսում են հետաքրքրվել, այսպիսի հնարավորություն կար, ինչի չգիտեինք, որ իմանայինք, կներկայացնենք մեր գործատուին։ Այսինքն այստեղ մենք ունենք
նաև այդ խնդիրը, որ մեր աշխատողները շատ հաճախ իրենք հետաքրքրված չեն, շահագրգռված չեն իրենք իսկ իմանալով իրենց իրավունքները։ Եթե իրենք չեմ ասում իհարկե բոլորի մասն է խոսքը, բայց նման վիճակագրություն եւս կա։ Եվ եթե մեր աշխատողները փորձեն իրենք էլ իրենց իրավունքները իմանալու համար ավելի շատ իրազեկման ուղղությամբ աշխատանքներ տանեն, կան շատ հարթակներ, այդ թվում մեր նախարարության կողմից տրամադրվող, որը կարող է իրենց օգտակար լինել։ Իսկ գործատուները իհարկե ողջունելի կլինի, որ իրազեկեն, ինչու եմ ասում ողջունելի, որովհետև կան կարգավորումներ, որ գործատուները պարտավոր են իրազեկեն, եւ կան կարգավորումներ, որ կարող են իրազեկել, կարող են ոչ։ Եվ այստեղ արդեն պետք է, ինչպես ասում են, փոխադարձ հարգանքի նաև մթնոլորտը լինի, որ նաև գործատուները աջակցեն աշխատողներին, որ աշխատողները ավելի իրազեկ լինեն։ Սա շատ կօգնի նաև իրենց իրավունքների իրացման հարցում։ Եթե կարելի է ես էլ հավելեմ, իրականում այս ամենը շատ ավելի մեծ ռեֆորմի եւ արդյունքի մի մաս է, սա ժողովրդագրական դիմակայունություն ստեղծելու եւ ընտանիքամետ հասարակություն ստեղծելու առհասարակ ճանապարհներից մեկն է։ Ինչու ենք մենք անդրադառնում հայրության արձակուրդին, ինչու ենք անդրադառնում գործատուների կողմից այս իրավունքին հարգելուն, քանի որ սա այդ մեծ ռեֆորմի ընդհանրապես փոքր մասն է, բայց շատ կարեւոր մասն է։ Մենք ինչ ենք անում եւ ինչպես ենք պատկերացնում այս աշխատանքը։ Գործատուն պիտի շատ լավ հասկանա հայրության արձակուրդի դրական ազդեցությունը ընդհանուր առմամբ մեր պետության հասարակության զարգացման ճանապարհին։ Եվ միայն այդ պարագայում գործատուն այս հնարավորությունը ամբողջությամբ հասանելի կդարձնի աշխատակցի համար։ Գործատուն նաեւ պետք է հասկանա, թե ինչով է սա օգնում իր բիզնեսին, աշխատանքին, որովհետեւ բնականաբար մենք հասկանում ենք, որ որոշ գործատուներ շահույթ են, հետապնդում մեծ մասը գործատուների եւ պետք է մենք կարողանանք նաև գործատուներին ցույց տալ, իսկ դա բոլոր հետազոտություններով արդեն ապացուցված է, որ ընտանիքամետ աշխատավայրեր ունենալը բերում է բիզնեսի զարգացմանը եւ ավելի շատ շահույթի։ Սկանդինավյան երկրներում է սա արդեն ապացուցվել եւ նաև մեր տարածաշրջանի երկրներում իրականացված հետազոտություններն են ցույց տվել եւ մեր նպատակն է ու մեր ծրագրերի նպատակն է հենց գործատուների հետ այս ուղղությամբ աշխատել, որպեսզի սա չլինի ինչ որ արհեստական թելադրված բան կամ միայն օրենքից բխող իրավունք եւ պարտականություն, այլ այդ ամբողջ ռեֆորմը հասկանալու եւ դրա մասը կազմելու մաս, որի արդյունքում շահելու է իսկապես եւ այն աշխատակիցը, ով որ գտնվելու է ընտանիքամետ վայրում եւ այն գործատուն, ով որ օգտվելու է նաեւ դրական արդյունքներից։ Օրինակ բերեմ, գործատուի համար շատ ավելի լավ է շահույթի տեսանկյունից ունենալ մեկ աշխատակից, ում ներդրում է կատարում այդ աշխատակցի զարգացման ուղղությամբ եւ այս աշխատակիցը երկար տարիներ աշխատում է աշխատավայրում, քան անընդհատ ունենալ փոփոխություններ, աշխատակցի։ Երբ դու որպես գործատու ստեղծում ես այն միջավայրը, որը եւ ընտանիքամետ է եւ քո աշխատակցին տալիս է հնարավորությունները օգտվելու իրավունքներից, որոնք կան օրենսդրությամբ նախատեսված, այս դեպքերում աշխատակիցները շատ ավելի երկար են մնում գործատուի հետ եւ հետեւաբար եւ արդյունավետության տեսանկյունից եւ նվիրվածության տեսանկյունից ավելի շատ ռեսուրս են տրամադրում գործատուին։ Սա ընդհանրապես մեկ օրինակ էր, բայց բնականաբար ընտանիքամետ միջավայրը շատ կարգավորումներ է նախատեսում եւ շատ առումներով է ձեռք տալիս գործատուին եւ շատ առումներով է ավելի դրական արդյունք տալիս։ Ինչով է սա օգնում պետությանը։ Սա հնարավորություն է ստեղծում եւ մայրերի եւ հայրերի համար ազատ որոշել իրենց ընտանիքին նվիրվող ժամանակի ռեսուրսի սահմանները եւ իրենց եւ արդյունավետության տեսանկյունից ավելի լավ արդյունավետություն ցուցաբերել ընտանիքում եւ ավելի լավ արդյունավետություն աշխատավայրում, ինչը հենց բերում է այն բալանսին, որը մենք որպես հասարակություն, մենք որպես պետություն ձգտում ենք, որպեսզի մարդիկ մեծ հաշվով ունենան հնարավորություններ օգտվելու իրենց իրավունքներից եւ կարողանան նաեւ ռեալիզացնել իրենց պոտենցիալը։ Շատ կարեւոր բան նշեցիք, պարոն Սարգսյան, որ մարդիկ շատ հաճախ ընտրության առաջ են, կանգնում կազմել ընտանիք, ունենալ երեխաներ, թե աշխատանքում ինչ որ հաջողություններ ձեռք բերել։ Մենք ուզում ենք, որ այս կամը դառնա եւ, այսինքն բոլորս հնարավորություն ունենանք եւ մեր ընտանիքում մեր պոտենցիալը ռեալիզացնելու, ներդրում կատարելու եւ նաեւ աշխատավայրում կատարելու այն, ինչ որ կարող ենք, ինչի համար որ վարձատրվում ենք եւ այն, ինչ որ ցանկանում ենք։ Սա կբերի այդ ժողովրդագրական դիմակայունության կոնցեպտին, որը կնշանակի, որ մենք կարող ենք որպես հասարակության լիարժեք անդամ մեզ իսկապես լիարժեք զգալ եւ այս հետազոտությունը ըստեյության հենց այդ է ցույց տալիս, որ այդ բարիերները երբ որ հանում ես, երբ որ իրազեկումը բարձրացնում ես, իսկապես ցանկությունը կա ընտանիքին ավելի շատ ժամանակ նվիրելու, երեխաներին ավելի շատ ժամանակ նվիրելու եւ ուղղակի պետք է հնարավորություն ստեղծել դրանից օգտվելու համար։ Եթե մենք գործնական մի երկու ոլորտ հիմա դիտարկենք, պարզ վիճակագրություն դիտարկենք, օրինակ զանգերի կենտրոն,
որտեղ աշխատում են առավոտը ենթադրենք 10-ից 4-ը, մի հոգի, երկրորդը, մյուսը 4-ից 10-ը։ Վերցնենք խանութ, որ օրինակ մի աշխատողը 1 օր աշխատում է առավոտ 10-ից երեկոյան 10-ը, հաջորդ օրը հանգստանում է կամ ավելի կարճ ժամանակով է աշխատում։ Եթե մենք այս բոլոր գեղեցիկ գրված օրենսդրությունը ներկայացնում ենք, գործատուի համար հավելյալ կադրային ռեսուրս է պետք, հավելյալ ճկուն գրաֆիկ, հավելյալ ֆինանսական միջոցներ։ Հիմա բացի այն, որ իրազեկում ենք եւ այլն, գործատուներից ստացված այդ ֆիդբեքերը ինչ են ցույց տալիս, պատրաստ են իրանք այդ ճկունությանը, պատրաստ են հավելյալ կադրային ռեսուրսի, որ անհրաժեշտության դեպքում փոխարինեն։ Շատ լավ, ես երևի այդ մասով ասեմ, որ շատ հաճախ գործատուները փորձել են հետազոտությամբ ցույցատրված, որ շատ հաճախ փորձել են ոչ ֆորմալ արձակուրդ տրամադրել այդ խնդիրը լուծելու համար, այսինքն նախատեսված 5 օրվա արձակուրդի փոխարեն օրինակ 2 կամ 3 օր, բայց շատ դեպքերում էլ այդ ժամանակահատվածը հայրիկների կողմից օգտագործվել է 93% դեպքերում օգտագործվել է երեխայի ծննդյան հետ կապված որոշակի թղթաբանական խնդիրներ լուծելու համար, այսինքն ոչ թե ուղիղ երեխայի խնամքով զբաղվելու, այլ երեխայի ծննդյան հետ կապված որոշակի գործընթացներ իրավական կարգավորելու համար։ Այսինքն գործատուները փորձում են ավելի ճկուն լինել, ավելի միևնույն ժամանակ իրենց որոշակի շահերը պահել, ավելի քիչ ժամանակով արձակուրդ տրամադրել եւ կան դեպքեր նաեւ, որ գործատուները տրամադրում են նաեւ ֆինանսական աջակցություն երեխայի ծննդյան հետ կապված, հիմնականում մինչեւ 100,000 դրամ, բայց կան նաեւ դեպքեր 100,000 դրամից ավել կամ ինչ որ այլ օժանդակություն կապված ինչ որ կենցաղային տեխնիկայի կամ այլ օժանդակություն, այս դեպքերը նույնը չեն, շատ կախված գործատուներից, կախված մարզերից տարբերվում են եւ չեն ստեղծում հավասար պայմաններ բոլոր աշխատող հայրիկների համար, այստեղ խնդիրը ավելի շատ այնտեղ է, որ գործատուները ունեն որոշակի սեփական շահեր, այդ թվում նաեւ ունեն կադրային քաղաքականության խնդիրներ, Հայաստանում շատ են նաեւ ինչ-որ բարձր որակավորում պահանջող մասնագիտությունները, որոնց հետ կապված բավականին քիչ կադրային հնարավորություններ կա երկրում եւ ոչ բոլոր գործատուներն են կարողանում այլընտրանքներ ունենալ, շատ նեոմասնագիտական ինչ-որ գործունեություններ կան, շատ եւ ոչ միայն այս հետազոտությամբ, այլ նաեւ շատ այլ հետազոտություններով դուրս բերված տվյալներ կան, որ շատ հաճախ է հանդիպում, երբ որ աշխատակցին գործատուն չի կարողանում փոխարինել, որովհետեւ համապատասխան կադրերի պակաս կա կամ անգամ եթե պակաս չկա, այդ արդեն տարիներով ստեղծել է այնպիսի իրավիճակ, որ կախվածություն ունի տվյալ աշխատակցից եւ փաստացի չի կարողանում փոխարինել եւ դրա լուծումը տեսնում ոչ ֆորմալ ինչ որ արձակուրդ տրամադրելով 2 օրով, 3 օրով կամ 1 օրով, բայց սա իհարկե շատ համընդհանուր չէ եւ չի կարող ապահովել հավասար պայմաններ բոլորի համար, տարբեր են գործատուները, տարբեր են օժանդակությունները, տարբեր են տրված արձակուրդի օրերը, այստեղ այս ոչ ֆորմալ մեխանիզմները չեն կարող տալ վերջնական լուծում եւ օրենսդրությամբ նախատեսված իրավունքի սպառումն է, որ կլինի միայն արդար եւ հավասար լուծում բոլորի համար։ Մյուս կողմից էլ օրենսդրական դաշտի վերջո պիտի բարելավի, որ աշխատողների կողմից էլ պահանջը քիչ-քիչ լինի եւ գործատուներն էլ արդեն համակերպեն, որ այո, պետք է նաեւ այդպես լինի։ Եթե կարելի այս մասով ես ստիպված եմ նորից զուգահեռներ տանել ամենամյա արձակուրդի հետ, ճիշտ է, հայրության արձակուրդը թվով քիչ է եւ կոնկրետ դեպքի համար է եւ եթե այդ ընթացքում աշխատողը չօգտվեց, հետագայում էլ չի կարող օգտվել, բայց քանի որ նորից շեշտը գնում է նրան, որ գործատուները մերժում են հայրության արձակուրդը տրամադրել, քանի որ ռեսուրսի խնդիր ունեն, փոխարինողի խնդիր ունեն, պետք է ասեմ հետևյալը, մենք աշխատանքային օրենսգրքում 23 թվականի դեկտեմբերի 1-ից ուժի մեջ մտած փոփոխություններով նախատեսեցինք այնպիսի կարգավորումներ, որ ամենամյա արձակուրդի մասն է խոսքը, սա հայրության արձակուրդի մասին չէ, բայց զուգահեռներ եմ տանում, որովհետև այստեղ ավելի շատ է ինքը խնդիր ունենալու ռեսուրսի, բայց մենք քանի որ տարիներ շարունակ տեսնում էինք, որ լինում էին իրավիճակներ, երբ որ տարիներով աշխատողը չէր գնում արձակուրդ, տարիներով Եվ երբ որ փորձում ենք խնդիրը հասկանանք, թե ինչու է աշխատողը տարիներ շարունակ չի օգտվել իր ամենամյա արձակուրդից, իհարկե, եթե գործատուի հետ ենք զրուցում, ասում է, որ աշխատողը չի դիմել ամենամյա արձակուրդի համար, եթե դիմի, սիրով կտրամադրի։
խոսում ենք աշխատողի հետ, ասում են դիմել եմ մերժել է։ Եվ մենք հասկացանք, որ այսպես չեն կարող գնալ առաջ, որովհետև երկուստեք մեղադրանք կարող է լինել եւ ապացույցներ չկա, որ կողմն է ավելի հիմնավոր, եւ մենք դրա փոխարեն աշխատանքային օրենսգրքում նախատեսեցինք նոր կարգավորումներ, որի պարագայում, ինչպես նշեցիք, ոչ ֆորմալ չէ տրամադրել։ Այս մեր կարգավորումները այնպեսին է, որ ոչ ֆորմալ տրամադրելը առաջին հերթին հարմար չլինելու հենց գործատուին։ Մի պարզ պատճառով, որ մենք նախատեսել ենք կարգավորումներ, որ եթե աշխատողը իր ամենամյա արձակուրդից չի օգտվում իր աշխատանքային տարվա ընթացքում, նաև չի օգտվում աշխատանքային տարվա ավարտից հետո 18 ամսվա ընթացքում, ապա գործատուին տրված է իրավունք առանց աշխատողի դիմումի վերջինիս ուղարկել արձակուրդ։ Բայց եթե այդ հնարավորությունը ունենալով հանդերձ գործատուն չի տրամադրում աշխատողի ամենամյա արձակուրդը, գործատուն պետք է աշխատողին վճարի տուժանք։ Յուրաքանչյուր չտրամադրված օրվա համար միջին ամսական աշխատավարձի 0.15%-ի չափով։ Սա նրա համար նախատեսեցինք, որ ապագայում մենք չունենանք կուտակած արձակուրդային օրեր։ Իհարկե, եթե գործատու կա, որը պատրաստական է տուժանքները վճարելու, քավլիցի կարող է վճարել եւ աշխատողին արձակուրդ չտրամադրել։ Բայց կարծում եմ, որ նման դեպքեր քիչ կլինեն, որովհետեւ մեծամասամբ արդեն երբ որ գրպանին ես մոտենում, կպնում, ինչպես ասում են, գործատուները այս դեպքում մի քիչ ավելի այս հարցերը ավելի ճկուն են կարգավորում եւ այո, ստացվում է, որ առաջիկայում եւ արդեն ասեմ, որ այս պայդրությամբ արդեն իսկ կլինեն գործատուներ, որոնց մասով այս կարգավորումը կգործի, ինչու եմ ասում, որովհետեւ հունիսից է ստացվում առաջին անգամ որ կարող է գործել, մի պարզ պատճառով, որ ուժի մեջ է մտել 23 թվականի դեկտեմբերի 1-ին եւ դրանից հետո եթե գումարենք աշխատանքային տարի, այսինքն 12 ամիս եւ 18 ամիս, գալու են 26 թվականի հունիս ամիս։ Եվ առաջին անգամ, որ կլինեն գործատուներ, որոնք կունենան իրավունք, որ իրենց աշխատողին կարող են ուղարկել արձակուրդ առանց իրենց դիմումի, դա հունիսի 1-ից հետո է։ Նայած թե երբ իր աշխատողը ընդունվել աշխատանքի, այդ ժամանակահատվածները տատանվելու են, բայց առաջին անգամ այդ օրն հնարավորությունը տրվելու։ Եվ այո, շատ լավ կլինի, որ գործատուները այդ իրենց ռիսկը, որովհետեւ նաև ձեր հետազոտությունն է դա ցույց տալի, որ պատճառներից մեկը իրենց աշխատանքի կազմակերպման հետ կապված խնդիրներն են, այո, լավ կլինի, որ իրենք նախապես պլանավորեն այդ կարգավորումը, կազմակերպումը, քանի որ ուզեն թե չուզեն, ամենամյա արձակուրդ չտրամադրելը խնդիրներ է առաջացնելու ֆինանսական, հետևաբար եթե կարող են կամ կփորձեն այդ խնդիրը լուծեն, կարծում եմ հայրության արձակուրդի մասով խնդիր լուծելը ավելի դյուրին կլինի, մի պարզ պատճառով, որ այնտեղ հայրության արձակուրդի պարագայում խոսում ենք ընդամենը 5 աշխատանքային օրվա մասին, եւ այնպես չէ, որ գործատուի բոլոր հայրերը միանգամից կամ տարվա ընթացքում հայր են դառնալու, այսինքն դա այնպես չի, որ շատ հաճախ է լինում եւ միաժամանակ է լինում։ Ի տարբերություն ամենամյա արձակուրդի, որը հաճախ է լինում, կարող է միաժամանակ լինի եւ ամեն տարի կարան բոլոր աշխատողները ցանկանան օգտվել, իսկ գործատուները պետք է տրամադրեն։ Հետևաբար մի քիչ պետք է այս համատեքստում դիտարկել եւ նաեւ այո, միգուցե նաեւ մեր գործատուների համար կարող են առաջանալ դժվարություններ, բայց չմոռանանք, որ հանգստի իրավունքը ոչ միայն աշխատանքային օրենսդրությամբ է նախատեսված, այլ նաեւ սահմանադրությամբ եւ սա պետք է իրացվի եւ ամենակարևորը, երբ որ աշխատողները իրենց ամենամյա արձակուրդները կուտակում են, չեն օգտվում։ Հետագայում նաև վերջնահաշվարկի ժամանակ սա ավելի մեծ բեռ է լինում հենց գործատուի համար, որովհետև հաշվարկը իրականացվում է վերջին 12 ամիսների աշխատավարձի հիման վրա, այդ միջին աշխատավարձի հաշվարկը, ինչը նշանակում է, որ կարող է աշխատողը տարիներ շարունակ չգնալ արձակուրդ, ազատվելուց հետո իր հաշվարկը կատարվի այդ պահի իր աշխատավարձը, որը կարող է բարձր լինել, քան այն ժամանակվա աշխատավարձը, որով որ ինքը աշխատել եւ կուտակել էր արձակուրդ։ Սա եւս պետք է նկատի ունենալ, որ նաեւ նա ֆինանսական բեռ է հենց նույն գործատուների համար։ Դուք հավելել Ես էլ հավելեմ, այո, դուք շատ լավ թիրախային հարց տվեցիք, փոքր գործատու, միջին գործատու եւ մեծ գործատու բնականաբար տարբեր հնարավորություններ ունեն, ու սա պետք է հաշվի առնել անպայման, ու հենց պետության քաղաքականությունը երկարաժամկետ առումով բնականաբար չի սահմանափակվելու 5 օրով։ Մենք շատ լավ տեսանք հետազոտությունից, որ 5 օրը բավարար է լինում շատ հայրիկների համար ընդհանրապես թղթաբանության հարցերը կարգավորել, եւ բնականաբար երեխայի խնամքի տեսանկյունից 5 օրը բավարար չէ, որպեսզի հայրիկը իր իրավունքը իրացնի։ Բնականաբար մենք ունենք այս պահին չվարձատրվող
երեխայի խնամքի արձակուրդը, բայց եթե խոսքը գնում է հենց վարձատրվող աշխատանքի մասին, ժողովրդագրության ռազմավարությունը, որը 2024-2040 թվականների համար է, նախատեսում է առհասարակ այս կոնցեպտի փոփոխություն եւ զարգացում։ Բնականաբար մենք պետք է եւ սկսենք ժամանակի ընթացքում մեծացնել հայրիկներին տրվող վարձատրվող արձակուրդի ժամկետը եւ պետք է նաեւ տարբերակված մոտեցում տանք փոքր գործատուներին եւ մեծերին։ Դուք շատ կարևոր օբյեկտիվ իրավիճակ նկարագրեցիք, բայց այս դեպքում արդեն պետությունը եւ այլ կազմակերպություններ պետք է միասին փորձեն օգնել փոքր գործատուին, որպեսզի այս օբյեկտիվ խոչընդոտը վերացվի։ Դա կարող է լինել ինչ-որ գործընկերային կարգավորումների տեսքով այլ փոքր նմանատիպ գործատուների հետ, սա կարող է լինել պետության կողմից տրվող ինչ-որ խրախուսանքի տեսքով, տարբեր երկրներ տարբեր մոդելներ ունեն, բայց գաղափարն այն է, որ բնականաբար չի կարելի մեկ ձևով մոտեցում ցուցաբերել եւ փոքր գործատուին, ով ունի մեկ աշխատակից եւ այդ մեկ աշխատակցի արձակուրդ գնալու պարագայում ինչ-որ օբյեկտիվ խոչընդոտներ են ստեղծում եւ այն գործատուի, ով ունի 100 աշխատակից եւ այս 100 աշխատակցի մեջ չի կարողանում գտնել փոխարինման ինչ-որ մեխանիզմ։ Կարևոր է շատ ընդգծել, որ մենք շատ հաճախ կարծրատիպերից ելնելով հենց կարծում ենք, որ փոքր գործատուներն են նման խնդիրներ ունենում, բայց շատ մեծ գործատուներ էլ կան, որոնք քանի որ չեն կրում այս գաղափարախոսության մաս չեն կազմում, իրենք ուղղակի չեն ստեղծում այն միջավայրը, որի պարագայում հայրիկները դիմեն այս արձակուրդից օգտվելու համար, եւ կարեւոր է, որ գործատուն միջավայրի մասը դառնալով այս process-ի մաս լինի, որպեսզի ելի եմ կրկնեմ իմ ասածը, որպեսզի արհեստական չդառնա, քանի որ բոլորս գիտենք, հա, որ կան դեպքեր, երբ որ արձակուրդը ֆորմալ առումով ձևակերպված է, բայց աշխատակիցը շարունակում է աշխատել, եւ որպեսզի այս ձևական կարգավորումներն էլ չլինեն, այլ իրական իրավունքից օգտվելու հնարավորություն ստեղծվի, պետք է մեծ հաշվով պետությունը, մասնավոր հատվածը եւ արդեն հասարակությունը կլինեն գործատուի տեսքով թե աշխատակցի տեսքով այս գաղափարախոսության լինեն եւ բոլորը մեկ լեզվով խոսեն։ Շնորհակալ եմ շատ հանգամանալից ներկայացնելու համար, մեր հարցերը սպառվեցին, հավելելու բան ունեք։ Շնորհակալություն հավերի համար, ձեզ հնարավորության համար։ Շնորհակալ եմ, ձեր գործերի հաջողություն ավարտենք։